Հայաստանում կանայք ակտիվորեն ներգրաված են գյուղատնտեսության ոլորտում, որտեղ սակայն առկա են գենդերային անհավասարության և կարծրատիպերի մի շարք դրսևորումներ։ Նշենք, որ գյուղատնտեսության ոլորտում ոչ ֆորմալ զբաղվածություն ունեցողների շրջանում կանանց մասնաբաժինը կազմում է 82.1%։ Այսինքն Հայաստանում կանայք ներկայացված են ընտանեկան ֆերմերներում, որտեղ սակայն նրանք չեն վճարվում, չեն ստանում սոցիալական ապահովվածության երաշխիքներ և հնարավորություն չեն ունենում զարգանալու և կատարելագործելու իրենց հմտությունները։ Գյուղական համայնքներում զբաղվածություն ունեցող կանանց 2/3 դրամային եկամուտ չի ստանում։ Նշված է ՄԱԿ Պարենի և գյուղատնտեսության կազմակերպության «Գենդերը, գյուղատնտեսությունը և գյուղական շրջանների զարգացումը Հայաստանում» 2017 թվականի զեկույցում։ Պակաս խնդրալու չէ նաև գյուղատնտեսության ոլորտում կանանց կրթվածության հարցը։ Այսպես, ըստ վերոնշյալ զեկույցի, գյուղատնտեսության բնագավառում կանանց կրթության ցածր մակարդակը նշանակում է, որ շատ ավելի փոքր է հավանականությունը, որ նրանք կզբաղեցնեն որոշումներ կայացնող և ղեկավար պաշտոններ գյուղատնտեսական ոլորտներում։ Հետևաբար, գյուղատնտեսության բնագավառում կանանց ձայնը չի լսվում, և նրանց կարծիքը չի արտահայտվում քաղաքականության մեջ։